մեր երկրում առանց հարկատուների վարքի վարքագծի փոփոխության եւ առանց իհարկե հարկային մարմինների վարքագծի փոփոխության մենք լուրջ խնդիրներ կունենանք որովհետեւ գիտեք ըստ էության տեսեք մենք ասում ենք պայքար կոռուպցիայի դեմ պայքաստվերի դեմ իհարկե կառավարությունը վճռական է այս պայքարն իրականացնելու առումով բայց այնուամենայնիվ ստվերը ինչ է ստվերը ստվերը չվճարված հարկ է կապ չունի դա մի դրամ է 2 դրամ է 10 թե մի միլիոն դրամ եւ ի վերջո այդ հարկը վճարել չվճարելու որոշումը կայացնում է ոչ թե կառավարությունը այլ այն մարդը ով պետք է դա անի հենց այս է վճռական եւ շրջադարձային կետը որը երբ որ գալիս է այն պահը երբ որ պետք է վճարել կոնկրետ հարկ կարելի է մի քիչ էսպես գրել եւ մի դրամ ավել վճարել եւ մի դրամ պակաս վճարել հույս ունենալով որ մինչ պահի այն հարկային տեսչի հետ կամ մյուսի հետ լեզու կգտնենք այս վճռական պահն է ապագայի կերտման եւ իրականության կերտման այնուամենայնիվ հարկատուն անձը քաղաքացին որ որոշումն է կայացնում ինքը կայացնում է որ ճշգրիտ վճարի հարկերը թե ինքը որոշում է այնուամենայնիվ հարկերը վճարի այնպես որ քիչ վճարի եւ հետագայում նաեւ փորձի ինչ որ խնդիրներ լուծել ինչ որ մարդկանց հետ ես ուզում եմ ցույց տալ որ այդ կոռուպցիայի դեմ պայքարը միակողմանի չէ այ այդ որոշման կայացնելիս մարդը որոշում է ինքը ուզում է պայքարել կոռուպցիայի դեմ թե չի ուզում պայքարել կոռուպցիայի դեմ եւ ես հույս ունեմ որ հայաստանի հանրապետության քաղաքացիները այնուամենայնիվ այս պահի շրջադարձային լինելը գիտակցելով եւ արձանագրելով բոլոր դեպքերում կկայացնեն այն որոշումը որը հոգուտ պետական եկամուտների է որովհետեւ ինչ նշանակում հոգուտ պետական եկամուտների կայացնել որոշում այդ նշանակում է որ կառավարության հետ համագործակցել եւ հնարավորություն տալ որպեսզի հարային պահանջարկը սոցիալական ծախսերը ավելի շատ ավելացնելու անվտանգության մակարդակը ավելի շատ ավելացնելու ներդրումային միջավայրը ավելի բարենպաստ դարձնելու, կրթության մակարդակը ավելի բարձր դարձնելու, կենսաթոշակները բարձրացնելու եւ այլն, այս բոլոր խնդիրների լուծման համար նշանակում է համագործակցել կառավարության հետ, որովհետեւ այդ բոլոր խնդիրները լուծողը կառավարությունը չէ միայն։ Այս կառավարությունը այսօր կարող է որոշել, որ թոշակները 100%-ով բարձրացնում է։ Իսկ ո՞վ է վճարելու այդ թոշակը։ Թոշակը վճարելու են հարկատունները։ Կառավարության խնդիրն է ստեղծել այնպիսի միջավայր, որ այդ հարկատունները հնարավորինս շատ եկամուտ ստանան, հնարավորինս շատ հարկ վճարելու հեռանկարով։ Եվ մենք դա անում ենք։ Հարցը հետևյալն է. հարկատուն պատրաստ է հնարավորինս շատ եկամուտ ստանալու միջավայրում, հնարավորինս շատ հարկ վճարելու պայմանին։ Եթե պատրաստ է, նշանակում է մենք իսկապես շրջադարձային կերպով փոխում ենք մեր երկրի ճակատագիրը։ Եթե պատրաստ չէ, նշանակում է մենք քաղաքական բարիկադները ապամոնտաժելու process-ներից հետո պետքա սկսենք տնտեսական բարիկադների կառուցումը, ինչը օգուտ չէ ոչ կառավարությանը, ոչ պետությանը, ոչ ժողովրդին, ոչ էլ բիզնեսին։